Գեղեցիկ գրել նշանակում է միաժամանակ գեղեցիկ մտածել, գեղեցիկ զգալ, գեղեցիկ արտահայտել, այսինքն հավասարապես, հավասարչապով տիրապետել խելքին, հոգուն, ճաշակին, բարև և բարևողջույն, սիրելի, ցերեկույթի, ներկա գտնվողներ։ Իմ օրը այսօր այնքան է բարի, որ կարելի է հացի դեղ ուտել, խաղալիքի տեղ տալնացող մանկան, ծառերի փրեմթան հրավիրատոն զբաժանել մարդկանց, որ երբ բաց անեն, իրենք կողովեն, ծորքով բարության, ծանոթ անծանոթ մարդիկ, բարի օր։ Սիրելի ներկաներ, կցանկանայի ներկայացնել այն ստեղծագործողին, ում ստեղծագործությունը քիչ առաջ ընթերցում էի, Անահիտ Դանելյան, Սյունե և արտակարգություն ժողովրդական վարպետ ոսկե ստեղծագործություններ մերկին Անահիտ։ Իդե ինչ, իսկ հաջորդ ստեղծագործողին, ով այսօր ևս մեր մեղավորներից մեկն է, համար այս ցերեկույթը կազմակերպել ենք, կներկայացնի իմ գործընկերուհին։ Ցավեմ, բայց չեմ խոսել։ Ինձ ասում են դեռ ժամ չեք խոսել։ Իսկ ով կաս, երբ է ժամը, ով է կյանքի ժամապահով երբ խոսել, եթե վաղուց սիրտս լծվել ու խոր ցավերից բյուր բյուրավով ճանել է, ցանկանում է, բայց չեմ ես, ինձ ասում են, օրը կգա խոգարծում է, իսկ ով կաս, երբ է օրը ու երբ է խոսել, եթե արդեն ոչ թե օրը սայդ ոգիս է, դաժան կյանքի մայրամուտին բարել, ոմանք պատրաստությամատ են վրաս տնկում ու շատ անգամ ոչ թե տնկում, նաև ամբեջ թապահանում։ Երբ հանկարծ խոսել փորձեմ ծուցամատին, նաև կարծիք վթալապն է վրա հասնում, ու դարվում են չեն ու ասեղ, ու բերանս, ինքից կարվում։ Եթե հանկարծ գորալ փորձեմ, ու բերանս ուժով բացեմ բութ մատին ու ծուցամատին այն երեքն են վրա հասնում, կպչում իրար ամուր պատվում են։ Բրունց կդարնում ու հանվացում։ Կպտում են հավոսում, թե գորալով մեղք եմ գործում։ Ասեք, թե մեղք եմ գործում, էր ինչի եք գրխի սկպում։ Թե ընկերեք, ապա իմ հետ ալյուրի մեջ, նույն տաշտի իմ մեջ կշաղախվեք։ Թե բարեկամ, ապա անմեղ մեղքիս համար Աստծո առաջ ձեռք բծանեք։ Բայց լավ գիտեմ, որ դուք երբեք ցավիս համար աղոթք չեք անում։ Փոխարեն ինձ կդատեք ինչպես դաժան մի հրեշի, ու կդառնաք մուրճն անմեղ դատավորի, որ բերի ճշնում է ցած և ձայն հանում սարսափելի է, ու խաչքաշում մի շարժմով այն քաջերի կյանքի վրա, որքեր թուրքի տակ հարյուրը կապեցին է։ Եվ այդ ծանր մեղքի մուրճը դուք կարմանեք զանգի լեզվակ, իսկ այդ ձայն ձերակաշների կտեսվում է սուպ պատարակ, ու կուրանաք եկեղեցին ծնկի գալով մեղքի առաջ, ու պաշտեք դատավորը, մեղաջելությունը, ասացությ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 ունը։ Այսօր եկել է ձեր խոսելու ժամը այսքանց սպասված։ Բարի ողջույն արկաժան ներկաներ մեղավորներ, մեկ գաղար ծովջի սեղանինով համախմբացիր էր, ու տղեք ներկայացնեմ մեղավորի աթոր է նստած մեր դիրս Հիլիան։ Նորընտիր երիտասարդ բանաստեղծ, որը իր կարճ, սակայն բեղուննավոր գործունեության ընթացքում հասցրեց ճանաչվել և սիրվել թե մեր և թե շատ շատերի կողմից, Արմեն Երիմունդը։ Երկարատև դրությունը մեր գրելի։ Սելեք Առաջինում ես սկսեմ, ցերեկույթի ամենամեծ մեղավորը, առաջարկի հեղինակը, քիչ առաջ է նշեցի, տիկին Օքսանա Ալոյան, պրոդյուսեր։ Շնորհակալություն ենք հայտնում Ճարագայթ ամսագրի խմբարին, Մարինե Երկոյանին, ով այսօր այստեղ չէ, հարգելի պատճառներով։
Մեր շնորհակալություն ենք հայտնում որ Քորքայանի անվան հերոս Վիլադյանի աշխատակազմին, իրենց հարկի ջերմ ընդունելության ներքո մեզ հանդիսը մեզ հյուրընկալելու համար, Խանձինը Սյուզաննա Կարապետյանին։ Շնորհակալություն ենք հայտնում մեր Արմեն Երիմյանին, Անահիտ Դանելյանին իրենց ներկայությամբ և իրենց ստեղծագործություններով մեր ծերունդը պահպանելու համար։ Եվ իհարկե հատուկ շնորհակալություն մեր հանդիսատեսին, ովքեր այստեղ են, որ մեզ մնաց չեն թողել եկել ասելու ձեր ստեղծագործությունները։ Ինձ համար գործինելուց է միջ։ 7 զավակներ իմ հայրենիքին, 7 զինվորներ, ասպետներ ծնիչ։ Արժանի դարձրու իմ երկրի փարքին, 7 դափնիներ, որ երկաթ կռեն, 7 կտրիչներ, որ զենքեր կռնեն։ 7 զինվորներ հզոր անկոտրուն, որ խիզախորեն սահմանը պահեն։ 7 օդաչուներ, օդում սավառնեն 7 հզոր այրեր, որ տուն կառուցեն, 7 նորապսակ աստծո օրհնվեն։ Ու ամեն մեկը 7 զավակ ծնեն, որ նորից ապրենք երդաստաններով, միշտ ցեղան նստենք մեր 7 պորտով։ Եվ տան նահապետ կարպի իմ հայրը, մի բրունցք դարնա հայոց աշխարը։ 7 որդիկ ծնեք ով հայոց մայրեր, ամեն օջախում երկունքի ճիչեր, ծնեք տղաներ, ծնեք աղջիկներ, հայոց աշխարին, ծնեք արծիվներ։ Սիրելի մեկաներ, ցանկանալի մեկրոպելորությամբ հարգենք մեր զոհվածների հիշատակը, քանի որ նրանց շնորհիվ է, որ մենք այսօր այստեղ հանգիստ պայմաններով պահանջ ենք անցկացնել մեր ցերեկույթը։ Ես չեմ ճանաչում, չեմ ասում, որ բան փոխեմ այս աշխարհում։ Թե կարող եմ մի բան փոխել, ապա միայն իմ աշխարհում։ Միամիտ այն անճարը ու կարճամիտ այն հաճարը, ով գտնում է, թե կարող է ինքից փոխել այս աշխարհը։ Առհասարակ այս աշխարհը չի փոխել ու չի փոխի։ Թե ուզում ես մի բան փոխել, ուրախ եւ առաջ ինքդ փոխվի։ Քայլի այս աշխարհը, իսկ քայլին քեզ չի սնում, ցույց է տալիս եւ ճիշտ այնպես, ինչպես որ կա սիրական։ Բողոքում ենք, թե աշխարհը խաղարել է ու եղտոտվել է։ Եվ չենք ասում, որ հայլին կարելի է խոշոր սրտել։ Երբ հայլին մաքուր պահենք ու մեզ նայենք պարզ աչքերով, ապա միայն ստեր կտեսնենք ու բարություն ամբողջ հոգու։ Ես նողալ չգիտեմ, սիրում եմ շատ եմ, ֆունը իսկական ես չունեմ, վաղոց սիրտս կորցրել եմ, թափանցող շնիկով, նեղերից ջուր եմ արցունքել անցած կյանքս ինձ ետ դուր։ Մասրին ես սիրկը սիրտը ստապում, ոչ ոք ինձ չի կարում, իմ հուշերը քեզ հետ կապով ինձ ինձ են բաժանում, կարիները անցել վախոց չգիտեմ կաս, թե չկաս, իսկ իմ սիրտը հանցարի ուրց քեզ կհասնի հրահաս, այն ուժում են բազում սրտեր, մայրդ կարոտ քեզ գնաց, թափարում եմ մնամ ամպեր, ուստով մայրդ Եթե գնամ ու եկ չգամ, մեղավոր միս կդառնամ, կասես գնաց ու եկ չգամ, փոխարեմ ու միշտ եկամ, եթե մնամ խոսքը մեր մեջ կոթշնամին ես կդառնամ, կհալածես այն էլ այնպես, որ գնամ ու եկ չդառնամ, ու կամ դեպքեր, որ սիրելը համարվում է անպատվատեր, բայց կան նաև ուրիշ դեպքեր, որ պատրում են մարդկանց դեմքեր, ու կան տեղեր, որ լքերն է թողնում սիրող խորը հետքեր։ Ես կգնամ վերջին անգամ, քեզ ասելով, ներիր իմ սեր։ Եվ իհարկե մինչ հաջորդ ստեղծագործության անցնելը կցանկանայի խոսի տրամադրել Անահիտ Դանելյանին։ Տիկին Դանելյան, ձեր և սոցցանցերով հետևելով ձեր էջերին, մի հետաքրքիր պատմություն տեսա, որ ձեր անոցներ այցելության ժամանակ մի կենդ մոտեցել է ձեզ և շատ հետաքրքիր խոսքեր է ասել, ինչից հետո ծնվել է այն ստեղծագործությունը, որը կընթերցեմ ես։ Եթե վերհիշեցիք այդ պատմությունը, կցանկանայի պատմել։ Մի քանի տարի առաջ ձեր անոնց էի գնացել, նախկին հարևանուհիս, ամերիկայից եկել, ուզում էր մատակ բաժանել գնացել։
Ամենավերջում դուրս գայինք մի գեղեցիկ, ձեր կինը մոտեցավ, ասեց. Աղջիկս, քանի զավակ ունես, ասեց մեկը. Ասեց, որ խերվես, մեկից էլ կխերվես. 4 տղա ունեմ, ասեց. 27 տարեկանում մեկ ամսվա մեջ ամենափոքր տղաս պատացավ. Դեռ չէր ամուսնացած. Բոճկաներ ասեց, հիվանդություններ եւ հանկարծ հրաժարվել էր մի բոճկան չէր աշխատում. Բժիշկներն ասին, հաջորդն է կարելի չափից վարակվել. Տղաներս, 3 տղաներս լավ գործի էին, ընդդիմեցի, չոտնեցի եղբորը. Տունը վաճառեցի ստիպված 4 սենյակալից բնակարան. Տղայիս ուղարկեցի Գերմանիա. Հետո գնացի մեծ տղայիս մոտ, չեմ ցունեց, ասես դուս թաղել ես. Միջնեկի վերջը, մեզ 2 միջնեկների. Չընդունեցի, ասեց մի ամիս 1000 դոլար պահել էի, վարձով ապրեցի, հետո գնացի ծերանոց, ունեմ շատ լավ ընկերներ, բայց շուկայում գնում մեր թորնիկից տեսա, արհամարհակ դուք շրջից, չեմ ուզում ապրել, ասեց ավարտացեք, որտեղ իմ են տարիներն են, բոլոր տարապանքներին 4 տղա պահելով ամեն ինչի միջով, 5 տղա մարդ մի տան մեջ. Երազել եմ գոնե թորներից կվայելեմ, բայց դրան են չարժանաց։ Անցել են տաղի տարիներ, տղաս փրկվել է, ամիսը 400 եվրո գումար է ուղարկում, 1000 ամուսնացել է, 1000 երեխաներ ունի, հրավիրում է Գերմանիայի հենց մոտ, բայց չեմ գնում, որտեղ ընկերներից չեմ ուզում կորցնել, ծերանից ընկերներից։ Եվ եկավ ու ծնվեց ծերանիցները փակել։ Ձերանցները ծերանցները չեն այդ ձերերը մեր հայրերն են, արարչագործ Սուրբ Մայրերը, սիս ու մասիս մեր լեռներն են, մեր վանքաշեն տարիները, ծնողները չեն ձերանցը, քանի մանկանց քիչ են ասում։ Զավակների աչքերի մեջ ապագայի երկն է գյուսում։ Ծնողները չեն ձերանում, իմ աստանում կյանքի բերից մանկանում են, երջանկանում թորնիկների հատիկ բարից։ Ծնողները մեր հույսերն են, օրորներն են մեր մանկության, մեր արևն են, ծոր հուշերն են, օրհնությունն են մեր ամեն տան։ Ծերանոցները փակեք, ծնողները չեն ձերանում։ Մասիսներն են հազարդարյա, մեր ամոտքում են սրպանքը։ Եկեք այսօր մենք մաքրենք որդիաբար մեզ աշխարում ծնած, սնած, մեզ աշխարում շահած, պահած, մեզնից երբեք չկշտացած, ոչի սրտով նվացմանով, ամբերժնատով, ամբերժմանով այդ ձրքերը, չէ որ ճակնածու կշտացած, բայց մեզ համար մեր ակսի մեզ հաս ձրքերը, այսօր ներկայ նաև իմ հայրայիս։ Ոսկերի հետ, որ ծերանոցները պետք է փակեն եւ իհարկե երես ոսկե դրամատրելով Գիգին Դանիելյանին մի ստեղծագործություն լսենք, մայր մայրացան որ հասկացա։ Պատկերացրի 41 տարի մայրանա։ Եվ մայրը ուրամոր կյանքի երազել է, կրկել, սիրել, մենք տանը 4 երեխային բոլորը ունեին, մի քանի հատ, բայց չգիտես ինչի, իմ ցավը մոնը շատ ավելի է էսպես, արագ իր ծերած։ Ունեմ մեկ դուստր, եմ ուզում եմ ասել մայր, մայրացան ուր հասկացա, նոր հասկացա, որ աշխարհն ես ներկացված, ծով հուշերիս միջով անցած, պատմությունն ես խորենացում, դու կուսական երկին կանամ, աստվածամայր ավոթարան, երջանկության իմ ծիացան, դու պատկերն ես հավերժության, դու արագած լեռ իմ ամպարտ, արևախին լույս անաղար, դու երազանք մեծահույսի և ջրահամս վերջահույսի, ծիրանափող նվագարան, հազարդարյա ոսկե ծիրան, իմ սիրասում, իմ հույսիսյուն, որդան կարմիր բազմավեպում, ակուստներից մեջ գիղանի, վեհաշուկ լեռ իմ սիպանի,
Արագացի Արցախ հոյանք, որոտան Աստված ավանք, զանգակատուն ոսկե արտի, ապել ժամարս Արագատի, հրո դաշտի սիրոք նար, անուշաբուն գինում եք տար, հրո աշխար, սիրո աշխար, իմ Արցվաբերդ, շխանասար. Մայրացա նոր հասկացա, նոր հասկացա, որ Աստված ես, զավակներից սրտին դիպած, հավերժա հույս Արարատես. Երկու բառ. Եթե կենտրոնական բանտն է մեծ հետ, ուրեմն մեր ուրը իրոք ստացված ուր է։ Ռոմիկ Սարդարյանին գիտեք, Վարդան Գրիգորյան, բոլորը գիտեք, իմ 3-4 խմբի գրկմբակիրները, որ իրենը։ Այս բանաստեղծությունը գրեցի, առավոտ 7-նա զանգեցի, դենքներ կապանից երելիս ունեցի, ասի Ռոմիկ ջան, մի հատ կարդամ, լսեր եք, կարդացի պրծաս ենց արեց, հոպ մամա, սկիշերը խմել է, ենց արեց, լացարցրեց բոլորի մամա, ես ինչ ես արել, առավոտի դիտ, առավոտը շուտ սենց պախմելից ասեց, ես կյանքում չեր ունենա, հավալա կերածր կատը, մայրդ մի ամբող կաշպարից դարձրել, վերջը, չգիտեմ, համ լուսվեցի, համ կատաղեցի, համ զգացի, որ տեղ են հասցրել, մորս արժանավին եմ բոլոր մայրերին, կարողացել է, Բաբաջանյան դահլիճում մայրերին նվիրված միջոցառում էր, Սուսաննա Սաֆարյան հետ երկում, Կարեն Վարդանյանը, Նաիդ Նավասարդյան Արմեն, Կորին Մուրադյան, Բանը, Արամայիսեկինը, բոլորը նստված էին։ Մեկ էլ իմ մայրը միատ ունեի կարդացին, իր մահվայինց հետ այսպես գրած ցավով, բոլորը ոսկի կանգնեցին, չծեցին լացին, մեկ էլ վերջում Արամայիսեկինն ասեց, Արամայիս, ամենը շատ Անահիտի, մամայի վրա հուզվեցին, ասեց, մամայի հոգի սուրջ է։ Բացենք մի փոքր թակարեցեր, ու տանք անձնական կյանքից դրանքություն։ Դուք տարիներ առաջ հեռացաք տանից։ Սուզվեք ես պատասխանում։ Ինչպես է պատում, ինչի համար կանում համար։ Ինքն իրեն գտնելու համար կանգնեց աշխարհի դառան շենք։ Իլիչայլոց ուժեղներ ուժեղը կարող աշխարհը։ Միայն ուժեղը, միայն ուժեղը ու անսեմ ինչի ուժեղը կանգնանա դրան։ Հեռանալով տանից կանգնեցիք աշխարհի դառան շենք։ Երբ աշխարհի դիմաց կանգնած մի բու բարի կամարսեց։ Հոնքը գիտեց և ինձ ասաց։ Թոչ ես վաղուց այխ ենդ որդին։ Երբ աշխարի պեշից կախված երջանկության սերմ հանդղեցի, գլխիս հետեց ու պատվացեց, ինձ ասելով խորդ ես որդի, սաստիկ ծավից ծնկի ինչը, բայց աշխարից ետ չի դարձերը, սողալով ու տարապելով համարոր են ոտքի ելա, արդյունքն աչկից առաջեցի, իմ բաժին է պահանջեցի, ինձ տուրիմը, այս սրիկա, միթե որպի իմ բաժին չի պահան։ Ինձ տվեց միայն բսկից աշխարհին, ժպիտն ինչ կան, ընկերը չունեմ, որ միշտ սկսի, ոգիս, ոնց ապրեմ, սակայն ձեր ոգին ապրեց, ասեմ ապրեմ, ասեք եմ փոքրիկը գաղտնիքը, չէ, որ մենք ապրում ենք 21-րդ դարում ու գիտենք որքան բազմ-բազմ այսպես բաց չարչարանքներ, փորձություններ, չգիտեմ, շրջապատը որ կարող եմ արդեն փոխել, դարձնել ավելի վատը, փոխել նրա աշխարհի միացնելը։ Այո, մենք ասեք, ինձ ներեցեք, մի գող քաշվեք, ժամն է արդեն, ետ ապրում։ Երբ աշխարհը ձայնս լսեց, կանգնեց ոտքի ու ճարսեց,
Սպասի, որդի սուր է շտապը, հրաժեշտ է խոսք չես ասում, արդյունք նաշկիս բղարեցի, հրաժեշտի, հրաժեշտի խոսք չեմ ասի, բայց իմ աղսուն աղոտք կանեմ, որ կեզ մերի, ու իմ դարձի ճամպան բացի, բայց ինչ է բոտքս կո անից պատ շեմ ինձ կաշեմ, ինձ մի գավատ գինից գինացի ասեմ, Գավատ գինի լսրու կենաց կասեմ, ու կխնդրեմ այս խնջույքի բոր մեր։ Կես հյուր եկա, ոչ հարգեցիր, ոչ պատվեցիր, անխերջ մարքին ձերդեն գելա ոչ մի բարիք չգործեցիք, ոչ նստելու տեղ տպեցիք, ոչ մի պաշակ ջուր լծեցիք, ժլատի պես կեփարեցիք, ագահի պես խժռեցիք, Ել ինչ ասեմ, եթե անգամ աղնու հացն էլ ամսոսոցիք, արդասվեց հետ ծողոցիք, ուր ժպտացիք, կարը կոցեցիք, աչ գնացի հանացեցիք, ձախ գնացի տրորեցիք, անգամ բարև չտվեցիք, իմ բերան էլ ջուր լսեցիք, ով կսակ էր իր այդ բերել միայն նրան համբուրեցիք, իրար համայն նվեր առակ, ութանք Հարեր նվիրեցիք, իսկ իմ բերած խենց նվերը, դե իհարկ է, հանտեսեցիք, հենց այն շեմին, որտեղ հոգիս կարգոցեցիք, հիմա նրատ այս խենցսերը ձեր աշխարի շեմին, դիկի հավերջ տեսնեք, եթե անգամ ինձ մորանակ, ու չհիշեք, անխիղջ մարդիկ, այս աշխարը ձեզ են թողնում ու հեռանում, Որբին միայն հայր աստվածն է, իր գիրկն արվում, շամնակելով այս տեսում։ Ամեն որով, ամեն ռոպեով, ամեն իր սրտի դողով մենք ապրենցինք։ Ապա երումն էր, հանդիսատես բոլորը, երեկը մեր սրտը, Հպարտ են, որ մեղավոր են, որովհետև բոլորը դա ապրեցիք այն ինչ ուզում էի, որ ապրեիք, ապրեք ապրես։ Հասանեմ իմ այս հարցին, որը տանջը մարդեն երեկ արդեն բավական երկար ժամանակ, ինչի դուք չփոխվեցիք Արմեն Երիմյան։ Օրինակ ես տամ հարցերի ցանկ, ինչի համար, էլի եմ գտել, միգուցե դա ձեր դասերակցություն, միգուցե դա ձեր հանրականություն չէր։ Ենք ինձ արձիքով դա աստվածային դրված ես քրիստոնեական մեծ հավաքում ուժն էր, որ ինչ էր չպոխվեցին, ավ էր մի երկու բանով պատմում։ Չէ, երկու բանով չեմ պատմում, բայց երկու բանով պատասխան, աստո հարկը ու չէ։ Հարկաստան։ Հերիք է լրան։ Եվ ինչու լրան, եթե խոսելու ցանկություն ունեմ, ինչու պապանցնեմ, եթե ճճալու իրավունք ունեմ։ Եվ ինչու լեզուս ծամեմ, ծամծմ եմ, եթե գորալու հզոր ուժում եմ։ Եվ եթե դու հայր, ես էլ քեզ որդի, ապա ինչու չհայտեմ ցավերն իմ սրտին։ Դե հերիք հերի, իմ համր ընկեր ինձ ինձ վարջ խոսի։ Հերիք է հոգիր ցավերի ճաղջում գալարվի։ Հերիք է լեզուս լորությամբ սանձեմ, սիրտս դառնությամբ լսնեմ ու ծածկեմ, հերիք է հոգուս մուրացքամ, ոչեմ ու երջանկությամբ փշտեմ։ Հելիք է աշկից բիվեր հանում թավեմ նորից ոպենի սորկում, հելիք է զուլար ջրի փոխարեն ավի արդյունքով երես ստրչեն, հելիք է կյանքս, անարակ որդոր էրի նման ոտարապ հելունցի լությանակ, հելիք է մերը, պիտի աղմուկ է, պիտի ծավերեց երկնքին բաշխեմ, ճճալ է ուզում և այն էլ այնպես որուշկին ձայնից պայծարարևի երես որ լուսին անգամ իրականջներն աստղերով փակի, երկինքը մտնի ու խավար պատի, ամպերը քրտնեն ու անձրև թապի, հելիք է ծենկած իմ աղոտքն անեմ, հելիք է ստողամ, ցավիս, թավարվել, ես չեմ հասկան, վիրավոր ստողում, թե աստո ստեղծած մարդ արարած եմ, հելիք է իմ հացը քրտին խավարվեմ, հացիս պատառն արցունքով թրչեմ, հելիք է ձեռքով գլխիս արված եմ ու երեսի մորմոքը ծածկող դիմակներ կրեմ, մեկը թագավոր է, դեժն ամենի, Մյուսը ծանրա, մեկը թագուհի, խանում, դիրուհի, մյուսնավախին անարժան մեկի դերք էրի։
որդին մյուսին հալածում էր, միթե երկուսն չեն ծնվում ճիչով, որ մեկը մյուսին իշխում է ուժով, ես չեմ հասկանում, չեմ հասկանում, թե բոլորն են ծնվում, անատար, ապա ինչու է մեկի սրած ատամը թատախվում մյուսի պաղածարյունով, միթե երկուսն չեն ծնվել իրենց մայրական կաթով կամ պորտալարով, հետիք է լինեն, պիտի պահանջեմ. Եթե կորուսներ, համաժամանակին, երջանիկ օրեր, տարիներ նավասարդով բաշխեն ամենքին, եթե մեղավոր, հապա բոլորս ենք ժառանգը մեղքի բոլոր են մեռնում ադամի կերած գիտության ծառից բարության։ Եվ ինչի համար ինձ կյանք տվեցիր, իր որոշ չեկաց ես պետի մարանի։ Եվ ինչի համար ինձ շունչ տվեցիր, որ տարա բանքի հանդերցը կրեմ, մաշվեմ ու մերնեմ, ահ, սրտերս կննում, իմ սիրտն էլ գիտես, ես միթե չգիտես, ուզում եմ գողալ, ուզում եմ կրվել, ուզում եմ ճչալ աղմկել, միայն քո առջև հոգիս դատարկել, ուզում եմ խավար օրերի սիրիկ նամտին ճրակները բարես, և ներիր ինձ հայր, բայց ես անդադար կաղմկեմ այնքան միջև իմ ձայնը լսելի լինի քո ականջների կայծակին։ Եվ եթե դու հայր, ես էլ քեզ որդի, ապա կլսես ճիչնի մեղքի։ Մահից դաժան, մահ ապրել է այս աշխարհում։ Երբերոս ես, բայց մորացված, երբ հանճար ես, բայց անտեսված, երբ աղկատ ես ու քարկոցված, երբ հարուստ ես, բայց անիցված, երբ սիրում ես ու ափսոսում, երբ քո սիրում կարեկցանքով լուր խոշոտում և կարոտում, բայց չես հիշում, երբ ողբում ես, բայց լրակյաց դառնում, երբ ստում ես ճարահատյալ, երբ հետո էլ խղճիտ ձեղքով հարացում, երբ ստում ես շահի համար ու սուր աչքով սիրտը խոցում նենգաբար, երբ գաղնիքը բաց են ապում ու շահ տալիս ինչպես աղպային խոցում, երբ հարվածում ու չեն զղջում, երբ հալացում ու վախ անգամ չեն էլ ասում, երբ լրում ես, չեն հասկանում, երբ գոռում ես, բայց չեն լսում, երբ կանչում ես ու չեն սպասում, երբ գնում ես լուրը թափում, չեն էլ բացում, երբ աշխատում, բայց չեն ուգում փոփոխարեն, հորը ցրցած հաստավզին, հաստավիզն է ուշտի լավում, երբ մրում ես, կյանքն է ստիպում, բայց ինչ անես, քեզ մնում է Աստծո առջև, ծունկը ծամես, երբ աղոթում, բայց չես ներկում, երբ որշնում ես փոխարենը լուր հալացվում, երբ խղջում ես ու տրորդում, երբ ներում ես, բայց հրավրելով հերան, երբ անվախը մահ է ապրում, իսկ վախկոտը երբ փոտերով անմահանում, երբ սրիկան անտեր խեղջին կուլ է տալիս, երբ ուժեղ այս աշխարն է շուր է տալիս, երբ կրնատը քաղաքում է հոգուխորքում ու փոխարեն նապտակ ստանում երեսին, երբ աշմանդամ իշտ այլերով բիորվում, ու ժամերով թավարվում է ոտքեր խաշով ասվալդին, երբ ծրկում ես, բայց ծնողի կարիքում ես, երբ ջերվագում ծերանում ես ու հասկանում, որ այլերս կեզից հետո ծուխը ծրկով, խաչը կրող ժառանգ չունես, ու վերջապես մահից դաժան մահն է տեսնել, հարազատի մահից դաժան կոսեփական աղոթքներն են, որ խեղճ հոգիտ այս դժողքից լուր ազատվի, եվ ի վերջո դեպի երկինքը համարցում։ Աղսոս նորից ուշացա։ Դու հեցած իշտանք ես ինձ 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 ինձ
ընդհանում, իր ստեղծագործություններին։ Սիրեցի, մտավ... Գարուն է, այդ ուր ես գնում։ Ես իմ սեր բախտ ու ունեք եմ տարում։ Կրոմ, ինչու ես մեզ նորից լքում քո դատար բունը։ Ում ես կոնեք։ Բախտը, թվեր ես կտրել են բախուց, բայց չեն բախերում խոպա հարկամից։ Հոտորիտները դարմատից կոգում մանր շիվերն են։ Արյավարդ կոգում։ Հիշում ես, էլի գարուն էր, գետերը որդան կարմիր են նեղպել, թուրքից մազապոր ծայը ողկում էր հարյուր տարի է հողը չեն։ Կրում, տեսեր ես մեր միշտությալը, խրեցին անդիվ անհամար կյանքեր, կրում, դաժան էր թշնամու դաղ այլեցին հայոցինամուրից դում դարձեք, հայոց աշխարն է բացել դրները հայրենի հողում, տներ կարուցեք։ Կրում բրնել ես հավերժի ճամփան, աստված, տուր թևեր հողուս աղոտքին։ Բիրդ կոտորածի վկաներ դեռ կան, երազան կստար, աստրո ամենքի, մեր նպատակները տարափերում գտնող հայրենի հողում։ Գործից, գործը վերջնելով, եսը Անահիտ Դանելյան և Արմեն Երիկյան։ Եվ ես հին աշխարմ ուտա, ես տաղով ստացով կամաչով, ուչ պիտի անե աշխարում ես ամին դաս։ Սական երբ խալխի քեպերում ես լանուշ դաղերը կա, ամարգամ էտ քեր ինձ մար անուշ է կպար, էկ ապարում, էկ տեսնում արմին են տվար, չարենցի ոգին դաղերում անընգուն համար է ասին, խնդացին կրկջացի միայն, որ այսպես մնացել է միտեր, դարերի հիացնունքը վստեմ, դաղերիտ համար է ասին։ Այս բաժակով ես խմում եմ, նախ եմ առաջ իմ կենած, ու ցանկանում, որ չուրանամ ոչ մեկի տան ավուհացը, թե եվ ինքս գիտակցում եմ, որ կենացս պիտի խմեմ, ոչ թե խմեմ, այս թուր տվեք նախ ինձ դատեմ, կննադատեմ, ես ինքս իմ արժեքները գնահատեմ, ու նոր հետո ձեր կենացը ամբողջ սրտով խմեմ, հարբեմ, ոչ թե ողի գինի խառնեմ, հարբեմ ու նոր կենաց ասեմ, եթե պիտի շահին բազեմ գյուղից եկած հին, հագուստով փոխարենը մեղմ ժպիտով բարեկամին ոչինչ չասեմ, եթե պիտի փորը տնկած, քիթը ծնձած, հոնքը հոգին վախուց գիտած, հարուստ մեկին, հոնքը հոգին վախուց գիտած, մի անծանոտ, բայց լավ ծանոտ հարուստ մեկին շողոքորդեմ, լավ է լրեմ, ոչինչ չասեմ, եթե պիտի փողեին բազեին կենացը, էլ ոնց խմեմ, ով փող կտա, որ ինձ գովեմ, ով էլ որտա առաջին է, իրեն պիտի գովաբանեմ, եվ այսքանը գիտակցելով նախ և առաջ իմ կենացը պիտի խմեմ ես բաժակով, որ ինքս ինձ ոչ տալիս եմ, ոչ էլ առնում, ոչ կաշառվում, ոչ կաշառվում, ոչ խափում եմ, ոչ էլ խափում, ու վերջապես եթե անգամ ես ինքս ինձ նեղադրում, ինքս ինձ երբեք չեմ նեղանում, ինձ հավերը ես եմ տանում իմ աչքերի թափած աղի արցունքների կաղիրները, ես եմ ճաքած մատի ծայրով հաշվում, մաքրում և աչքերս նորից բացում, ես եմ ամեն ապրում տանում, ես եմ ոպուս ծավերն ապրում, ես եմ տանջվում ու տարախում, երբ ինքս է լուսի թերով մաշված որդիս տորդունց կարում, ու կարեկը որ գիտի ինձ ավելին, քան ես եմ ճանաչում, ախ եթե կա իմ բաժակը
ես նրան եմ հիմահասում։ Հողնախմին գենացը, բայց չուրանային տան կերած կտորի հասը։ Եվ ավելի լավ կլինի, որ նման դկան թերով ամուր կարի իր բերանը, քան բեր գենա օրով բերով բարել խոսի թարախ սրտով, ու վերջում էլ արժանանա ավտեսների հետ ծափերին։ Ես այն էլ գիտակ ցավար բաժին դառնամ սոված կայլ։ Ես բաժակով ես խմունեմ առաջին ընկերացը, բայց խմում եմ գիտակցելով ու շատ շատերի դիմակները պատրտելու նպատակներով, որ ճանաչեմ առունետներին ու պանիրով բռնեմ շուրջս թաքուն բազբզող մի բրկնկները։ Այս բաժակս դեռ չեմ, ու կենացս չեմ, խմծիծաղով նստած մարդկանց մասին ոչինչ դեռ չեմ ասել։ Հոգեր, հրված բացկակորեն ծավր են անում, ոտքով, դիտավորյանց, ոտքով եկած, դիտավորյանց շատ ուշացած, էժան նվել ձերքներ նարած ու դահլիճի վերջում կանգնած կամ էլ երկու չորակորին, երեք հոգով մի կերպ նստած ոտքով սրտով հարուստները։ Այս բաժակը դեռ չեմ ու չեմ ասում, եթե խմեմ տիկի կտոր հասել, բայց չեմ ուտում, եթե ուտեմ հավատացեք, հիմա այս ճանը կեղծ կլինի, եթե խմեմ հետն էլ պարեմ, ես ինձ երբեք չեմ հարգում։ Այս բաժակով իմ կենացը ես ինքս ինձ ոչացի, ես ասեցի, դուք լսեցի, բայց ինքս ինձ դասպտացի։ Լուվետ պատպաշ, կյանքը շրջով ողների, լուվետ հաշուկ աղոթների օրնադու դու մեր հոգուն յուր պատվիրանիր է, դու հավատանք, դու խնկաբույր սուրբ մատուր, ույս ավարսեր նվերն են ձեզասուց, հոտորկահույս դե որերին չհերանակ մեկ-մեկուց, թերցվենք քամուց, հողների դեմ բրուսկվենք, կյանքի հևքում մենք երթևէ չենք ընչենք, ազգի ունքիր, սիրտս բաց է քեզ համար, երբ տառապան և սեր ունեմ անհամար, դար նորերից դասեր կավենք հավատքի, դարնանք արև, դարնանք ընկեր ուղջ կյանքի, կյանք իր բույնով հետևել է ամեն բան, իր ամորպես վարել մոմեր արարման, ամեն դաշինք ընկերության որպանով, սրպավայրև, հոգու տաճար, սուրբ մատուր, ուր դավատս, պիտի պարպեմ միջե վերջ, պոետ, հոգի բամեր իզես դու անվերջ, ցավագարար թևերը տաս հողմերին ցավից գորնաս նայլով պիղծ խավերին, պոետ հույսը բրզվում է ամեն օր այս աշխարում, մարդ մնարդ է կարևոր, գնացողներ ձեռներն են հեռանում, քեզ մոտ գաղտնիկներն են պահ տալիս, դու նրանց հետ մեկ խնդում ես, մեկ լալիս, մոռանում ես հաճախ ցավը սեփական դժվարին է, պոետ կյանքի կոչանքան, ազնիվ պոետ, թե պաղվերով դու գրես, նրանց նման մի օր դժող կմտնես, անազնիվին երտեք երտինք մի հանիր, սատանայի չար խավերից վախեցիչ, գինի տվեք արդեն թասս դատարկ է, այս անիրավ բարքերի դեմ միայնակ գայլերի դեմ իմ երկիրը դմակ է, հոշոտում են ու թալանում շատ։ Սիրելի գրողներ, մենք ունենք ձեզ համար մեկ հարցեր։ Եթե ցանկանայիք պատասխանել կարճ, ես հնարավոր է երկու բառով, եթե չէ հետ նախադասությամբ։ Սկզբից Տիկին Դանելյան, հետո Արմեն Երիմյան, հետո փոխենք։ Ես Երջանիկ եմ։ Որ ձեզ ունի։ Արմեն։ Ես ինձ։ Ինչ ես ես ասում հայերին։ Ասում է ուժեղ եղիր, դիմակայիր։ Ժան ես ամերը։ Առաջին կենացը մեկ նախադասության։ Մայրություն։ Որն է ձեր գործը այս աշխարհում, միայն երեքը չէ։ Թողնել հրաշալի հետ կսերումներին։ Երևի թե պիտանի
այն է դեր գործածում։ Ինչ եք առաջը բերել, որ ինչ այս չկար, թե պոեզիայի աշխարհում եք գրողը։ Ուզում եմ արձան գրել։ Ես մենակ բանստացում եմ, ես էր հազերում։ Ինձ մենց էր դու ենք պոխվեզ։ Որն է հաջողության ձեր բանաձևը, բացենք չակերները, թելի բանաձևը երանի։ Լինել ազնել է, ամենակարևորը, խոսում է հոգին։ Ամեն։ Ինչպես կարելի է նոր ձեր ուղղել։ Հիմնականում հովիճը։ Ավելի շատ սովորել, մարդկան։ Ինչ նոր մտքեր ծրագրել, հետագայելություն սպասվում ձերում։ Ինչ ավելի հաճախ հանդիպել և խոնարհվել, դրանք հզոր են ու մեզանից ավելի ամուր։ Վստահում են ձեզ։ Ինչ նոր կներեք, ինչ հարցեր ենք սկսել։ Ինչ նոր մտքեր կան, ծրագրեր կան։ Ապագայի համար ոչ իմ աչան պլան։ Որձենք ես պարտասխանեն։ Ապագայան գրքի շնորհան դեզ։ Ապայման։ Վերջին հարցը, բայց առաջինը կցանկանայի լսել Արմենից հարցի պատասխանը։ Ինչ կմաղթեք Տիկին Դանդուկյանին։ Երկու անծանոթ մեկը քսին անծանոթ գրողներ և միայն պոեզիաները լսելով մեկը քսին։ Մաղթանքներ կարամ անվերջ մաղթեմ, բայց ավելի այմանարան ես եմ աղոտների մեջ անտանոթ մեջ, ամբողջ Ամեն մեկիս Աստված այստեղ է։ Իմ բարեմ աղթանքներին մայն ավետ։ Մենք հայտիս ամինյանին ենք որովս։ Ես շատ օծեմ։ Բայց տեսա այստեղ գիտեք մեր դասականները հզոր են, չար են սևակ, բայց տեսա արժանավոր ժառանգորդ, արժանավոր հայորդում տեսա, Արմին ջան, պամանը սանցելա, ուրենք ես բացում է։ Պոեզիան, դա հոգո անգերծություն է, այդ այն չեմ կես շատ սիրում։ Այդ պորձկում է, այդ կոշատքում ամեն ինչը տեսնում եմ և ես երիտասարդի մեջ տեսա։ Այն անգերծ էմոցիաները, այն ապրած վիճակը, այն տառապանքը, ինքը չի վախենում տառապանքից, բայց տառապանքներից քաղելով դասեր, իրենց մեծերին դասեր է տալիս։ Ես ուզում եմ խմել քո գինացը, դիս կարգին գինյա քեզ ասում։ Եվ շնորհակալ լինել ես Սուրբ Օջախին, որտեղ ես բազմաթիվ հրաշալի երիտասարդների հետ ծանոթացա։ Շնորհակալ եմ Օսանա ջան, Արամ ջան, ինքան շնորհակալ եմ, չէ, երկու տարի ձգվել էր մեր հանդիպումը, բայց Անահիտ մայրիկը դիտե մի անգամ զանգիր ասել, ինքը Անահիտ է, ես հաստատ չէի հետաձի քեզ կամ։ Անի ջան, Աննա ջան, սիրունս, դե բոլորին Անի, Աննա եմ ասում, իմ ընկերներին էր, ապրես բալես, դու կարողացար կամուրջ կապել պոետի և քո օջապահության մեջ, քո մարդուցման վշարդութային ճիշտ ձևը հասկանում ես, դու ավելորդ թավադա չէիր, դու ավելորդ ոչինչ չարեցիր, պարզապես կարողացար ճիշտ մատուցել, գրագետ մատուցել, նույնը ելի գտել, ապրեք, հենց եմ սիրում պաչել։ Ես հիշում եմ, մենք փոքր էինք, ասում էինք, արի Բրեժնև, Բրեժնև խաղակ, ես քեզ պաչեմ մետալ տամ, դրեջ պաչեմ մետալ, մենք ենք երբ պաչում, բովաբարձ մատ։
Ես ջան, գնացել եմ քամի ծիկայի վալա։